Ոնց է։ Հարգելի հետևողներ, մեր զրուցակիցը գրող, մտավորական, 44-օրյա պատերազմում հերոսացած Վաչագան Մանուկյանի հայրն է, Խաչիկ Մանուկյանը։ Պարոն Մանուկյան, սովորաբար գրեթե բոլոր դատական նիստերում մենք հանդիպում ենք իրար։ Այս անգամ ինչ ուղերձով եք այստեղ եւ հաշվի առնելով վերջին իրողությունների համատեքստը, պնդումները, որ գնում ենք դեպի խաղաղություն աննահանջ կերպով, մոտ է արդյոք այդ խաղաղությունը, ռեալ է արդյոք օրակարգը։ Մենք տեսանք, որ արդարադատության կազմում եղած շատ մարմիններ հենց իրենք հանցագործներ դարձան եւ դրա փաստը այն էր, երբ հրապարակվեց ուրեմն Բագրատ Գալստանյան, մեր սիրելի արքեպիսկոպոսի խոսքը ամբողջական, եւ մենք հասկացանք, որ դրանք ուրեմն շինծու կերպով կարողացել էին, հանցավոր կերպով, այսինքն կարողացել էին խեղել եւ հանրությանը ներկայացնել բոլորովին այլ կերպ։ Եվ բոլոր նրանք, ովքեր կատարել էին այդ հանցանքը, անպատիժ մնացել են։ Իմ ուղերձը այսօր լինելու է ողջ հայությանը, ողջ հայությանը, մոլորակի վրա ապրող ողջ հայությանը։ Եթե մենք մոլախոտը արմատախիլ չանենք, արդեն խեղդել է ամեն բան։ Մենք պիտի կարողանանք համախմբվել, մենք ունենք այդ կարողությունը, ուժը, կամքը, ի վերջո խելացիությունը, պիտի կարողանանք այդ մոլախոտից ազատվել։ Մոլախոտը այսօր զվարճանքի մեջ է, ամեն ինչ խեղդելով, բոլոր ոլորտները կործանելով, ասում է՝ ես փարթամորեն աճում եմ։ Եվ դա այդպես է, աճում է, փարթամ, ինչ կարող ես ասել։ Իսկ սովորաբար ցանկացած այգու մեջ, եթե արմատախիլ չեն անում, ամենա ուրեմն հեշտը դրանք են բազմանում, դրանք են աճում, եւ մեր իրականության մեջ մենք տեսնում ենք, որ այո, մեզ տիրել է։ Եվ հիմա կոչս է, որ այո, անտարբեր չլինեն, իրենց տներում չնստեն, սպասեն, թե ինչպես են մեր ճակատագիրը որոշում այդ Էրդողանները, Ալիևները, մյուս բոլորը ընդհանրապես։ Գիտեք, սենց մի բան կա, մենք անընդհատ ասում ենք, սա էր մեր բարեկամը, նա մեր թշնամին, չէ։ Մենք պիտի կարողանանք այդ շահերի համընկնումները գտնել, բայց եթե մենք արդեն զերո ենք, մարդը ասում է, ես մոտեցրել եմ զերոյին, այս զերոյի հետ ինչ կան որոշեն, այսինքն եթե դու ոչ մի բան ես, ոչ մի բանի հետ ով է գալիս բանակցելու, եւ դրա համար էլ իրենք փաստորեն որոշում են, կամ տեղյակ են պահում, կամ ոչ, եւ այն թղթերը, որը տանում են, խեղճ կատակին ստորագրել են տալիս, եւ հետո ծաղրանքը, որ դրան հետեւում է, անգամ չգիտեն դա ինչ երկրի մասին է, այդ նույն Թրամփը, որին սրանք հեռախոսը համար ունեն եւ շատ ուրախացել են, ես տենց ուրախանում եմ, երբ սիրած աղջիկն էր ինձ հեռախոսը համար տալի, ոչ թե ինչ որ ինչա գնացել է եւ նա չգիտեր սա որ երկրից է, այդ երկրի հավաքարարն է, ինչն է, վարչության ինչ որ պետ է, ոչ մի բան չգիտի։ Ուրախացած նստել էր Թրամփը, իր մանկության խաղալիքները կարծես լինեին դրանք, եկել էր մի թեթև հետները խաղում էր եւ հետո սրանք եկան սկսեցին թափահարել այդ թղթերը որպես փրկության նշան, էդ է, ստի կայսրության մեջ ոչ մի ճիշտ բան չի լինելու։ Պարոն Մանուկյան, այս ձեր ասած այդ մոլախոտը այնուամենայնիվ կարողանում է այս եղանակում, այս երկրում եղանակ փոխել, հա։ Ու շատ հասկանալի է նաև այս դատավարության հիմքը, որն է հասկանալի է, թե ինչ ելք է լինելու, վաղը նաև Միքայել Սրբազանի նկատմամբ 2.5 տարի ազատազրկման այդ խափանման միջոցը ընտրելու հարցը կլինի ու դատավորը հաստատ այդ վերդիկտն էլ կստորագրի, այսինքն լինելու է այն, ինչ ասում է Նիկոլ Փաշինյանը։ Դուք ասում եք մոլախոտ, բայց այս պահին այդ ձեր ասած մոլախոտը այս երկրում համար մեկ անձն է, ում դեմ որևէ մեկը չի կարողանում խաղալ։ Որովհետև մենք թողեցինք չափից դուրս դրանք աճեն փարթամորեն, եւ դա է պատճառը, որ հիմա այո, շատ լուրջ աշխատանք ունենք անելու։ Ինձ ցույց տվեք մի ազնվազարմ հայի, ով պայքարի մեջ է եւ չի հետապնդվում։ Ինձ ցույց տվեք մեկին, ով իր հայրենիքի համար կանգնել է եւ չի հետապնդվում։ Սրանք հասել են ոչ միայն մեր օրերի հերոսներին, այլև նրանց, ովքեր եղել են պատմության մեջ, Նժդեհին, Անդրանիկին, բոլորին, ովքեր հայկականություն են պահել, ովքեր հայոց արժեքների համար են պայքարել։ Ես վստահ եմ, որ արթնանալու են թմբիրից եւ վստահ եմ, որ այս լեթարգիական քնից մեր ժողովուրդը դուրս է գալու եւ կարողանալու է իր խնդիրները իր ուժով լուծել։ Պարոն Մանուկյան, մեր հանրապետությունում հանցագործությունների թիվը կտրուկ աճել է 2018-ից 2024 թվականի համեմատ։ Ըստ ձեզ, ո՞րն է պատճառը այս հանցագործությունների թվի աճի համար։ Պատճառը այն է, որ արդարադատություն գոյություն չունի եւ ցանկացածը հասկացել է, եթե իշխանական թևի ներկայացուցիչը կամ ՔՊԻ-ն է հարում, կարող է ասել ականջ կկտրեմ, քիթ կկտրեմ, էս կանեմ, կսպանեմ, կմորթեմ, Ոչ մի դատաստան չկա, բայց եթե սրբազանը իր կարծիքն է հայտնում ընդամենը, այդ կարծիքի համար բերում են դատի։ Եթե մյուս սրբազանը կանգնում է իր ժողովրդին, ասում է՝ գիտեք, տեր կանգնեք ձեր ինքնությանը, դատում են։ Այսինքն սրանք ինչ են ուզում։ Ուզում են վերջապես մենք դադարենք հայ լինելուց։ Սրանք ասում են՝ ձեր հորն ու մորը ուրացեք, ձեր պապ ու տատին ուրացեք, ձեզ թույլ տանք ապրեք։ Այսինքն սենց մսուրք են կապել, այդ մսուրքի դեմը ոնց են անասուններին շարում, այդպես ուզում են մի ամբողջ ժողովուրդ շարեն։ Բայց ես վստահ եմ, որ սա այդ ժողովը, սա հերոսականություն կրող հայ ազգն է, որին իրենք իրենց արշինով են չափում։ Գալու է օրը եւ պատասխան են տալու իրենց արածների համար։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Հարգելի հետևողներ, այս պահին լրատվամիջոցի